Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 34, կատարիր գործողությունները հետևելով Սոնայի օրինակին. 35-ին գումարացինք, հավասարը 30-ին գումարացինք, սրանք պարզ գումարման գործողություններ են, որոնք կատարեք ինքնուրույն. Վարժություն 191-ը և վարժություն 192-ը նույն բնույթի վարժություններ են, կկատարեք ինքնուրույն. Վարժություն 193. Վանդակները փոխարինիր այնպիսի միանիշ թվերով, որ ստանաս անհավասարություններ. 54-ը մեծ է, 1-ին գումարած 50-ից. 54-ը մեծ է, 2-ին գումարած 50-ից. 54-ը մեծ է, 3-ին գումարած 50-ից. 54-ը մեծ է, 0-ին գումարած 50-ից. 65-ը փոքր է, 6-ին գումարած 60-ից. 65-ը փոքր է, 7-ին գումարած 60-ից. 65-ը փոքր է 8-ին գումարած 60-ից, 65-ը փոքր է 9-ին գումարած 60-ից, 76-ը փոքր է 7-ին գումարած 70-ից, 76-ը փոքր է 8-ին գումարած 70-ից, 76-ը մեծ է 4-ին գումարած 70-ից, 76-ը մեծ է 5-ին գումարած 70-ից, վարժություն 194. Պատասխանիր հարցերին. Մի ավտոբուսում կա 28 մարդ, իսկ մյուսում 20. Հնարավոր է արդյոք հավասարեցնել ավտոբուսներում ուղևորների քանակը? Այո, հնարավոր է. Դրա համար պետք է 28-ին գումարենք 20, կստանանք 48, ապա 48-ը կբաժանենք 2-ի, կստանանք 24. Յուրաքանչյուր ավտոբուսում կարող է լինել 24 ուղևոր. Մի ավտոբուսում կա 28 մարդ, իսկ մյուսում 21. Հնարավոր է արդյոք հավասարեցնել ավտոբուսներում ուղևորների քանակը։ Դրա համար 28-ին կգումարենք 21, կստանանք 49. Իսկ 49-ը 2-ի չի բաժանվում, որովհետև կենթ թիվ է։ Ոչ, ավտոբուսում ուղևորների քանակը հնարավոր չէ հավասարեցնել։